Photoshop-ի 26 թվականի տարբերակում նաև ավելացվել է մի նոր adjustment layer, որը կոչվում է Color and Vibrance։ Երբ որ դուք նրան ակտիվացնում եք, նա հնարավորություն է տալիս միաժամանակ փոփոխել ջերմաստիճանը, գույների երանգները, tint-ը, նրա vibrance-ը և հագեցվածությունը։ Այստեղ նաև դուք կարող եք միացնել Use Legacy, որպեսզի օգտագործեք հին Photoshop-ների հետ համապատասխան փոփոխությունները։ Դուք այստեղ ունեք նաև eyedropper։ Ընտրելով eyedropper-ը դուք կարող եք սեղմել որևէ գույնի վրա և համապատասխան այդ գույնի այս adjustment layer-ը կկարգավորի գույները տվյալ նկարում։ Իսկ եթե դուք ընտրում եք default-ը, ապա դուք կարող եք slider-ների օգնությամբ փոփոխել ամբողջ նկարի գունային այս կարգավորումները։ Սա հնարավորություն է տալիս ավելի ճշգրիտ անել փոփոխություններ և ստանալ գույների ավելի լավ համադրություն, երբ որ դուք կարգավորում եք ձեր նկարի գույները։